Կարամելիզացված ստեղծով այս աղանդերը անտարբեր չի թողնի ոչ ոքի։ Այն օրիգինալ դեսերտի հիանալի տարբերակ է։ Նախ դեղձը լավ լվանում ենք և այն բաժանում ենք երկու մասի։ Թավայի մեջ լցնում ենք շաքարավազ և մարմանդ կրակի վրա այն հալեցնում ենք։ Ավելացնում ենք կարագ և թողնում, որ այն նույնպես հալվի։ Հետո շարում ենք նախօրոք կտրատած դեղձը։ Գդալի օգնությամբ այն բոլոր կողմերից պատում ենք ստացված կարամելով։ Ահա այսպես։ Այն հենց տաք վիճակում տեղափոխում ենք մատուցման ափսեի մեջ և ըստ ցանկության ավելացնում դարչին։ Դարչինը շատ յուրահատուկ համ է հաղորդում։ Հետո պաղպաղակի գդալի օգնությամբ դեղձի վրա ենք դնում մեր նախընտրած պաղպաղակը, ըստ ցանկության ավելացնում կարամել և ընկույզ։ Վերջ, ամենահամեղ դեսերտներից մեկը պատրաստ է։ Առաջարկում եմ դուք էլ պահպանեք տեսանյութը, պատրաստեք և վայելեք այս յուրահատուկ համը։ Նաև չմոռանաք միանալ ինձ, քանի որ իմ էջում կգտնեք ամենատարբերվող և համեղ բաղադրատոմսերը, որոնք պատրաստելը ոչ միայն հեշտ է, այլև պատրաստվում է ամենահեշտ բաղադրիչներով և քիչ ժամանակում։ Նաև մեկնաբանություններում կարող եք գրել, թե հաջորդը ինչ բաղադրատոմսով կցանկանաք կիսվեմ ձեզ հետ։ Իսկ ձեզ շնորհակալ եմ էջիս միանալու և ձեր ակտիվության համար։ Դե իսկ այս աղանդերը դարձավ իմ ֆավորիտներից մեկը։ Բարի ախորժակ։